Բարի առավոտ, հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի առավոտվա թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ չգիտի, թե Իրանի նոր առաջնորդ Մոջթաբա Խամենեին ողջ է, թե ոչ։ Թրամփը նշել է, որ նրան օրեր շարունակ ոչ ոք չի տեսել և դա արդեն կասկածներ է առաջացնում։ Շատերն ասում են, որ Մոջթաբա Խամենեին անդամախեղված է։ Ոմանք ասում են, որ նա կորցրել է ոտքը և շատ ծանր վիրավորվել է։ Իսկ մյուսներն ասում են, թե նա մահացել է։ Ոչ ոք չի ասում, որ նա լիարժեք առողջ է։ Մենք չգիտենք, նա մահացած է, թե ոչ։ Մենք բանակցություններ ենք վարում Իրանի հետ, բայց մենք չգիտենք, թե ովքեր են նրանք։ Մենք չգիտենք, թե ով է նրանց առաջնորդը։ Նրանք ուզում են գործարք կնքել։ Նրանք բանակցություններ են վարում մեր ժողովրդի հետ։ Թրամփը այլ հայտարարություններ էլ է արել, բայց նախ նշեմ, որ երեկվանից միջազգային մամուլում մեծ աղմուկ են բարձրացրել Իրանի նոր առաջնորդ Մոջթաբա Խամենեիի առողջական վիճակի մասին հրապարակումները։ Մի շարք լրատվամիջոցներ գրել են, որ Խամենեին բուժման նպատակով գաղտնի տեղափոխվել է Մոսկվա, սակայն Կրեմլը հրաժարվել է մեկնաբանել այդ տեղեկությունը։ Ավելի վաղ բրիտանական The Sun պարբերականը գրել է, որ Իրանի նոր առաջնորդի վիճակը ծայրահեղ ծանր է։ 56-ամյա ղեկավարն ըստ թերթի տեղեկությունների գտնվում է կոմայի մեջ, միացված է արհեստական շնչառության սարքը, չի կարողանում ինքնուրույն շնչել։ Պարբերականի տվյալներով նա կորցրել է ոտքը և հնարավոր է ստացել է լյարդի և ստամոքսի լուրջ վնասվածքներ։ Թեհրանն էլ իր հերթին փորձում է հանգստացնել հանրությանը։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ գերագույն հոգևոր առաջնորդի հետ որևէ խնդիր չկա։ Նա կատարում է իր պարտականությունները համաձայն սահմանադրության։ Նախարարը նաև անդրադարձել է Հորմուզի նեղուցին։ Հորմուզի նեղուցը բաց է, այն փակ է միայն Իրանի թշնամիներին պատկանող տանկերների և նավերի համար։ Իհարկե շատերը նախընտրում են չանցնել այդտեղով իրենց անվտանգության մասին մտահոգությունների պատճառով, սակայն դա մեզ հետ կապ չունի։ ԱՄՆ առաջնորդը Սպիտակ տանը կայացած մամուլի ասուլիսի ժամանակ նաև այլ պետություններին կոչ է արել ներգրավվել Հորմուզի նեղուցում նավագնացության անվտանգություն ապահովելու գործում։ Նրա խոսքով բազմաթիվ երկրների տնտեսություններ այդ նեղուցից կախված են ավելի շատ, քան Միացյալ Նահանգները։ Մենք ամենայն լրջությամբ կոչ ենք անում այն երկրներին, որոնց տնտեսությունները Հորմուզի նեղուցից կախված են նույնիսկ ավելի շատ, քան մերը, ներգրավվել և աջակցել նեղուցում նավագնացության անվտանգությունն ու անխափան աշխատանքն ապահովելու գործում։ Ճապոնիան և Չինաստանը իրենց վառելիքի ավելի քան 90%-ը ստանում են հենց Հորմուզի նեղուցով, իսկ Եվրոպայի համար նախատեսված էներգակիրների զգալի մասը նույնպես անցնում է այս երթուղով։ Իրանը մշտապես փորձել է օգտագործել նեղուցը որպես տնտեսական ճնշման գործիք, սակայն այժմ նա այլևս չի կարողանա դա անել, առնվազն երկար ժամանակ։ Մենք ունենք երկրներ, որտեղ տեղակայված են շուրջ 45,000 ամերիկացի զինվորականներ, որոնք պաշտպանում են այդ պետությունները տարբեր սպառնալիքներից։ Մենք նրանց հարցնում ենք՝ ականազերծող նավեր ունե՞ք, իսկ նրանք պատասխանում են՝ մենք կգերադասեինք չխառնվել։ Ես ասում եմ, մենք արդեն 40 տարի է ապահովում ենք ձեր անվտանգությունը, իսկ դուք նույնիսկ այսքան փոքր մասնակցություն չեք ուզում ունենալ։ Սակայն եվրոպական երկրները չեն շտապում միանալ Վաշինգտոնի նախաձեռնությանը։ ԵՄ արտգործնախարարները և ղեկավարները Եվրոպական միության խորհրդի նիստում հայտարարել են, որ հրաժարվել են ռազմանավեր ուղարկել Հորմուզի նեղուց։ Գերմանիան և եվրոպական մի շարք այլ երկրներ հստակ հայտարարել են, որ ռազմական որևէ առաքելության կազմում չեն մտի Հորմուզի նեղուց և ռազմածովային ուժեր այնտեղ չեն ուղարկի։ Իսկ ինչու է Թրամփը փորձում ամեն գնով Եվրոպային և ՆԱՏՕ-ին ներքաշել այս գործի մեջ, մեկնաբանում է քաղաքագետը։
Միացյալ Նահանգները փորձում է պատասխանատվությունը կիսել նաև ՆԱՏՕ գծով իր դաշնակիցների հետ, հաշվի առնելով այն միջազգային հավանական տնտեսական եւ էներգետիկ ճգնաժամ, որը կարող է առաջանալ, եթե այս վիճակը երկարատև լինի, այս պահին իմ կարծիքով շարունակում է դեմքը փրկելու գործողություններ Միացյալ Նահանգների, հաշվի առնելով նաև Իրանի Իսլամական Հանրապետության դիմադրող ունակությունը այս հակամարտության մեջ, հետևաբար եւ Թրամփը եւ Միացյալ Նահանգների ադմինիստրացիան կարծում եմ փորձում է հնարավորինս շատ դերակատարներ ներգրավելով գործընթացի մեջ փորձել հասնել հնարավոր առավելագույն, այսպես ասենք, իրենց համար հաջող սցենարի։ Իրանագետ Վարդան Ոսկանյանի կարծիքով Իրանի դեմ պատերազմը կարող է փոխել ոչ միայն Մերձավոր Արևելքի հետ պատերազմական պատկերը, այլ նաև ԱՄՆ-Եվրոպա հարաբերությունները։ Այդ հարաբերությունների ռազմական հատվածն ուղղակիորեն վերաբերում է ՆԱՏՕ-ին, որի անդամ եվրոպական ոչ մի պետություն, չնայած Միացյալ Նահանգների նախագահի կոչին եւ բավական կոշտ քննադատությանը, չի ցանկանում ներքաշվել Իրանի դեմ պատերազմում։ Ամբողջ աշխարհն այժմ ըստ էության գտնվում է աշխարհաքաղաքական խոշոր տեղաշարժերի փուլում եւ այդ տեղաշարժերից մեկը մեր անմիջական հարևանությամբ է տեղի ունենում։ Ոսկանյանը նաև նշել է, որ այս պատերազմը լուրջ փոփոխություններ է բերել Իրանի ռազմաքաղաքական համակարգում։ Նրա խոսքով իսլամական հեղափոխություն իրականացրած եւ Իրանա-իրաքյան պատերազմի մասնակից սերնդին փոխարինել է իրանցի ռազմաքաղաքական գործիչների երկրորդ սերունդը։ Չնայած այս սերունդն իր հերթին անցել է այնպիսի լրջագույն փորձությունների միջով, ինչպիսիք էին իսլամական պետություն տերորիստական խմբավորման դեմ պայքարն Իրաքում եւ պատերազմը Սիրիայում, այդուհանդերձ այն չունի Իրանի դեմ ուղղակի ագրեսիան չեզոքացնելու այն փառքը, որն ուներ նախորդ սերունդը։ Հետևաբար, իրանական ներկա ռազմաքաղաքական ղեկավարության ուժգին մոտիվացիան պաշտպանելու Իրանը նկատելիորեն սնվում է նաեւ այս հանգամանքից։ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին հայտարարել է, որ ԱՄՆ-ի եւ Իսրայելի գործողությունների մեկնարկից հետո իսլամական պետություններից որևէ մեկը չի աջակցել Թեհրանին։ Նրա խոսքով շատ երկրներ Իրանին մենակ են թողել չցուցաբերելով սպասված համերաշխությունը։ Լարիջանին ընդգծել է, որ Թեհրանը շարունակելու է պաշտպանել իր ինքնիշխանությունն ու ազգային շահերը։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտնել է, որ Իրանը հարվածներ է հասցրել Արաբական Միացյալ Էմիրությունների Ալ-Զաֆրա եւ Բահրեյնի Շեխ Իսա ավիաբազաներին։ Տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ իրանական անօդաչուն հարձակվել է նաեւ Բաղդադում ամերիկյան դեսպանատան լոգիստիկ աջակցության ծառայության կենտրոնակայանի վրա։ علي مدد طقتهم السفارة وعلي لبقوها لبقيه الا محمدية اسمع شوف الدخانة بعد Միաժամանակ հրթիռների բեկորներ են ընկել նաև Երուսաղեմում, Սուրբ Գերեզմանի եկեղեցու հարակից նրբանցքում, Ալ-Աքսա մզկիթի, նաև Քնեսեթի եւ վարչապետ Բենյամին Նեթանյահուի գրասենյակի հարակից տարածքներում։ Հայաստանում նախընտրական կրքերը թեժանում են։ Ազգային ժողովի ամենամեծ ընդդիմադիր ուժը Հայաստան դաշինքը պաշտոնապես հայտարարել է իր վարչապետի թեկնածուի անունը։ Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածուն է Արցախի հանրապետության առաջին նախագահ, Հայաստանի հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյան։
Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում անցկացված միջոցառման ժամանակ Հայաստան դաշինքի վարչապետի թեկնածու Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ Հայաստանի առաջիկա տարիների գլխավոր խնդիրներից մեկը անվտանգությունն է, իսկ դրա ապահովման համար անհրաժեշտ են մարտունակ բանակ, ուժեղ առաջնորդ եւ հզոր դաշնակիցներ։ Քոչարյանը ընդգծել է, որ իրենց նպատակը իշխանափոխությունն է եւ ինքը պայքարը շարունակելու է այնքան ժամանակ, մինչև գործող իշխանությունը հեռանա։ Վստահ է, որ այն չարը, որը մարմնավորում է այս իշխանությունը, պարտվելու է։ Ես նրանց հետ պայքարի մեջ եմ մտել հենց իշխանության իրենց գալու առաջի օրերից։ Եվ չեմ հանգստանալու այնքան ժամանակ, միջև նրանք չհեռացվեն։ Իդեպ սրանով եմ տարբերվում այլ վարչապետի թեկնածուներից։ Բայց դա բավարար չէ։ Պետք է պատասխան տան նրանք, ովքեր մեղավոր են մեր հազարավոր հերոսների զոհվելու համար, ովքեր հանձնեցին Արցախը եւ ովքեր այսօր ստիպում են ժողովրդին մոռանալ իր հերոսական պայքարի պատմությունը։ Իսկ ՀՅԴԳՄ ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը նշել է, որ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ ՀՅԴ-ն որոշել են շարունակել իրենց գործակցությունը։ Նրա խոսքով դաշինքին միացել են նաեւ առաջ կուսակցությունը եւ բազմաթիվ հասարակական եւ հանրային գործիչներ։ Հայաստան դաշինքը առաջիկա ընտրությանը հանդես է գալու միասին կարող ենք կարգախոսով։ Առջևում սովորական ընտրություններ չեն։ Սա հերթական մրցապայքարը չէ։ Սա գոյաբանական հարց է։ Հետևաբար մեր նպատակն է կանխել գործող ռեժիմի վերարտադրությունը եւ կտրել զիջումների այս շղթան։ Եկեք պարզ խոսենք։ Հայաստանում չկա որևէ ուժ, որը սա կարող է անել միայնակ։ Ուստի շատ ուղիղ դիմում եմ ընդդիմադիր ուժերին։ Մենք ընդդիմադիր դաշտում թիրախներ չունենք։ Մենք ընդդիմադիր դաշտում ունենք պայքարի այսօրվա եւ վաղվա գործընկերներ։ Մեր թիրախը մեկն է գործող իշխանությունը։ Մենք շարժվելու ենք այդ սկզբունքով։ Եվ այդ նույն պահանջն ու ակնկալիքը ունենք ընդդիմադիր դաշտի բոլոր ուժերից։ Ժառանգություն կուսակցությունը հունիսին կայանալիք ընտրությանը նույնպես կմասնակցի, հայտնել է կուսակցության հիմնադիր Ռաֆի Հովհաննիսյանը։ Միաժամանակ նա ընդգծել է, որ չի ձգտում վարչապետի թեկնածու դառնալ եւ չի ցանկանում լրացուցիչ ծանրաբեռնել քաղաքական դաշտը առանձին մասնակցություններով։ Նոր սահմանադրության նախագիծն ամբողջությամբ պատրաստ է, հայտարարել է Արդարադատության նախարարը եւ նշել, որ տեքստը կհրապարակեն իշխող կուսակցությունում քննարկելուց հետո։ Նոր սահմանադրության նախագծում հղում կլինի արդյոք անկախության հռչակագրին դեռ պարզ չէ, բայց հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը օրերս հայտարարել էր, որ մայր օրենքի տեքստից ուզում է ջնջել անկախության հռչակագրին հղումը, որը նա համարում է կոնֆլիկտային։ Այդ հռչակագիրը հանգիստ չի տալիս նաեւ Ադրբեջանին։ Իլհամ Ալիևի խոսքով Հայաստանի սահմանադրությունից անկախության հռչակագիրը հանելը խաղաղության համաձայնագրի ստորագրման միակ մնացած նախապայմանն է։ Բաքուն պնդում է, թե փաստաթուղթը տարածքային պահանջներ է պարունակում։ Սահմանադրական բարեփոխումների խորհուրդը շատ ակտիվ աշխատում է։ Ամեն շաբաթ նիստեր են հրավիրում, եւ տեքստը, ինչպես եւ խոստացել էի, պատրաստ է։ Բայց հրապարակման մասով դեռ նորություն չունեմ, որովհետեւ որոշվել է տեքստը քննարկել նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում եւ խորհրդարանական խմբակցությունում։ Դրանից հետո տեքստը հրապարակելու մասով որոշում կկայացվի։ Այն կարծիքին ենք, որ ժողովրդավարության սկզբունքների լավագույն արտահայտումը հենց պարլամենտարիզմի մեջ է, բայց շատ մեծ փոփոխություններ են կարել այն համատեքստում,
որ փորձել ենք ավելի ապակենտրոնացնել իշխանության թևերն ու բալանսավորել, օրինակ վերահսկողական մեխանիզմներ տրամադրելով ազգային ժողովին վարչապետի գործունեության նկատմամբ եւ այլն։ Իսկ մինչ Ադրբեջանը նոր պահանջներ է թելադրում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր թիմակիցների հետ շրջում է մարզերում, բնակիչներին բաժանում իր պատկերացրած Հայաստանի քարտեզը եւ հայտարարում Ադրբեջանի հետ առևտրի մասին։ Ուրախ ավտոբուսից տարածվող կադրերին զուգահեռ մեծ արձագանք են ստանում նաեւ Փաշինյանի սրտիկները, ուտելը, թմբուկ նվագելը։ Բայց սա միայն մեդալի մի կողմն է։ Ինչ է իրականում կատարվում ուրախ ավտոբուսի դռնից այն կողմ առանց մեկնաբանության։ Նիկոլ Փաշինյանին միացած 10 եպիսկոպոսներից Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանն ազատվել է Վայոց ձորի թեմի առաջնորդի պաշտոնից։ Մայրաթորի տարածած հայտարարությունից հասկանում ենք, որ Փաշինյանի հակաեկեղեցական արշավի միացած սրբազանը ինքն է դիմել վեհափառին հանգստի կոչվելու խնդրանքով։ Հայրապետի որոշմամբ Աբրահամ սրբազանի փոխարեն Վայոց ձորի թեմականությունը համատեղության կարգով կատարելու է Սյունյանց թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Մակար եպիսկոպոս Հակոբյանը։ Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիխ Միխիթարյանը ձախազրի մկանների ձգվելու պատճառով մոտ 20 օր խաղադաշտ դուրս չի գա։ Միխիթարյանը վնասվածքը ստացել էր 3 օր առաջ Ինտեր Ատալանտա խաղում, որն ավարտվել է ոչ ոքի։ Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայրաքաղաքում այսօր ցերեկը կլինի 13-ից 15, իսկ երեկոյան 2-ից 4 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում, TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ABC լուրերի հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 12-ին։ Կհանդիպենք։